Շնորհակալ եմ Սպարտկանցից։ Սիրելի հայեր, շատ շուտով Եվրոպայի տարբեր քաղաքներում համերգներով հանդես կգան սիրված երգիչներ Դավիթ եւ Արմինե Ամալյանները։ Ծանոթ անծանոթ երգերի հետ բերելով արևի մի շող, ամպի մի ծվեն Հայաստանից, կարոտի ու թախիցի մի ելևէջ, մի կտոր հայրենիք։ Փարիզում կայանալիք համերգներին կմասնակցի նաև Արարատ պարային խումբը, եղարվեստական ղեկավարներ Արամ եւ Կատարինա Արզումանյաններ։ Համերգները կկայանան Փարիզում ապրիլի 16-ին, Լիոնում ապրիլի 17-ին, Վալանսում ապրիլի 18-ին, Մարսելում ապրիլի 19-ին, Նիսում ապրիլի 21-ին, Բրյուսելում ապրիլի 23-ին, Բարսելոնում ապրիլի 30-ին, Մադրիդում մայիսի 1-ին, Բեռլինում մայիսի 6-ին, Աշաֆենբուրգում մայիսի 8-ին։ Երկերը կուղեկցվեն պոեզիայով Մարինա Հովանիսյանի կատարմամբ և Հայկ Նավասարդյանի դաշնամուրային նվագակցությամբ։ Տոմսերը ամրագրելու և տեղեկությունների համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարներով։ Սիրով սպասում ենք։